Որ քաղաքում է գտնվում Լուվրի թանգարանը։ Փարիզ։ Քրիստափոր, ճիշտ է։ Ինչպես է կոչվում Հունաստանի պարիսպներով շրջապատված հայտնի միջնաբերդը։ Ակրոպոլիս։ Քրիս, ճիշտ է։ Որ քաղաքում է գտնվում Բիգ Բենը։ Լոնդոն։ Լոնդոն։ Քրիսն է սեղմել առաջինը, ճիշտ է։ Ինչպես է կոչվում ԱՄՆ-ի եւ Կանադայի սահմանին գտնվող ջրվեժը։ Քրիս, Նիագարա։ Բրավո։ Որ երկրում է աշխարհի ամենաբարձր բնական ջրվեժը, հրեշտակների ջրվեժը։ Բրազիլիա։ Ոչ, Վենեսուելա։ Ես ուզում էի քեզ հարցնել, դու ունես պատասխան, բայց դեմքից զգացի, որ չունես, դրա համար ճիշտ պատասխանը ասացի։ Որ երկրում է գտնվում Մեծ Պատը։ Չինաստան։ Առաջինը Քրիսն էր սեղմել, մի կես վայրկյան, մի քիչ ակտիվացիր, Թերեզա։ Լավ։ Ինչպես է կոչվում Նյու Յորքում կառուցված արձանը, որը Ֆրանսիայի նվերն էր ԱՄՆ-ին։ Statue of Քրիս։ Liberty։ Հայերեն ազատության, այո, արձան, ճիշտ է։ Որ քաղաքում է տեղակայված Սագրադա Ֆամիլիա տաճարը։ Բարսելոնա։ Ճիշտ է։ Շատ շրջագայած մարդ է երևում է, չէ՞։ Որն է այն ջրվեժը, որ գտնվում է Չիչխան գետի վրա, Շիրակ եւ Լոռվա մարզերի սահմանագծում։ Հետ եկանք Հայաստան։ Ունես, Թերեզա, պատասխան։ Չունենք պատասխան, պատասխանն էր Թռչկանի ջրվեժ։ Եղել եք այնտեղ։ Relate ես երկու օր առաջ դրա մասին։ Ինչպես է կոչվում Լոռու մարզի Հաղպատ գյուղում գտնվող միջնադարյան ամրոցային համալիրը։ Ախթալա։ Ոչ, ունես, Թերեզա, պատասխան։ Հաղպատի վանքը։ Ոչ, Զառնի Պառնի։ Խելքի բլից։